Աշխատանքային պայմանագրի կնքման ժամանակ կողմերի համաձայնությամբ կարող է սահմանվել փորձաշրջան։ Այն կարող է սահմանվել գործատուի ցանկությամբ նախատեսված աշխատանքին պաշտոնին աշխատողի համապատասխանությունը ստուգելու նպատակով, կամ աշխատանքի ընդունվողի ցանկությամբ առաջարկվող աշխատանքին պաշտոնին իր համապատասխանությունը որոշելու համար։ Փորձաշրջանի մասին պայմանները պետք է սահմանվեն աշխատանքային պայմանագրով։ Փորձաշրջանի ընթացքում աշխատողն ունի բոլոր իրավունքները եւ պարտականությունները, որոնք սահմանված են աշխատանքային օրենսգրքով, այլ օրենքներով եւ նորմատիվ իրավական ակտերով, կոլեկտիվ եւ աշխատանքային պայմանագրով։ Փորձաշրջան չի կարող նախատեսվել, եթե աշխատանքի են ընդունվում առաջին 18 տարին չլրացած անձինք, երկրորդ ընտրովի պաշտոն զբաղեցնողներ, ինչպես նաեւ պաշտոնի նշանակման համար որակավորման քննություններ հանձնած անձինք, երրորդ գործատուների փոխադարձ համաձայնությամբ այլ աշխատանքի փոխադրվող անձինք, չորրորդ օրենսդրությամբ նախատեսված այլ դեպքերում, ինչպես օրինակ հաշմանդամին աշխատանքի ընդունելիս։ Փորձաշրջանի ժամկետը չի կարող 3 ամսից ավելի լինել բացառությամբ օրենսդրությամբ նախատեսված դեպքերի։ Օրինակ, քաղաքացիական ծառայողների համար կարող է սահմանվել մինչև 6 ամիս ժամկետով փորձաշրջան։